Мер паймандал сай. Минчев какви зентала. Мезани о баркана микатан ковтам еси. Լուսնակը դուս եկավ, սա ինչ պակաս լուս է տալիս, դե աշխատիր, աշխատիր, թե չէ մեր պայմանը պայման է, հա։ Ինչի ավայտղա, չվելնի բարկանում ես։ Չէ, չէ աղջ։ Այ ապրես մանաս, դե գնանք մարանդ գործ կա։ Չէ, չեմ գա աղջա, հոգնել են։ Չէ, էլ չեմ կարա։ Չէ աղմանաս, բա էտ տորենքը, ում համար է, անդարամ, միայն գիրիքը բեր։ Եվ աշխատանքն է, որ կարծրացնում է մարդուս կյանքը և ուշ տալիս նրան։ Եվ իզուր չի ասել Սողոմոնի մաստունը, որ ծառի տակ պարկողի բերանը տանջ չի ընկնում։ Հա, հետո գլուխ կիմ դա։ Եվ այստեղ է ասել Տեր Սանտրոսը, ով ալարի, ոչ դալարի։ Եվ գլուխ ռաջ է, աշխատանքն է, որ պատից կարակ է անում, ալուրից հաց և գաթա և շատ ուրիշ համով։ Բարկանում եմ, բարկանում եմ, հա, բարկանում եմ, բայ կուտված հասնել հարամլի, կուտված ռոջի գնել։ Այդ տղաբա մեր պայմանը, բակթան կովը։ Հրես բերը, բերը, բերը։ Աղաջան, ծառայուզում ես? Ես էլ աղբերը, հա, ռոճիկիցըդ բացի մի պայման էլ եմ դնում, մինչև կկվի ձեն տալը, թե ես կեզ վրա բարկանամ, մի ջուղթ լծկան տամ կես։ Մի հատ էլ կթանքով, Աղաջան։ Լով, մի հատ էլ կթանքով, թե դու իմ վրա բարկանաս, վեծ տարի ձրի պանես, հան։ Համազայն եմ, Աղաջան։ Ապրես։ Հանա, ապանքուրա։ Վայ, տես է, տես կնով ամնացել, վայ, դու հետքի մեկ էր, տես է, այ, դու, Սիմոն, Սիմոն։ Այդ տղա Սիմոն,
Շատ։ Սիմոն։ Բարի լույս, աղա ջան։ Ինչ բարի լույս։ Այդ աբաս եղավ։ Ինչ կա որ աղա ջան, այդ ինչի ես բարկացած։ Չէ, չեմ բարկանում։ Մենակ թե ասում եմ, օրը ճաշ դարավ։ Լավ, ով պետի աշխատի, ես։ Չէ, ես կաշխատեմ, ինչ ես վրազում, կաշխատենք, բա ոնց։ Յո։ Սիմոն։ Այտա։ Աշխատի, սա էլ կաշխատի, թատոսանց մատոսը սրանըման բատրակները աշխատեցրել։ Սպասի, անտարամ, ես դուրը պակի ես ահախիցը մի գամ։ Հովա, անտարամ, անտարամ դուրը պասը։ Հանում ճան, ես ինչ ես ալիս պարահը գիցել։ Այդ ինչ է, բարկանում ես։ Չեմ բարկանում։ Ասում եմ գնանք հնձի։ Գնանք հնձի։ Ուրեմն ասում պիտի պարկ տաս, որ ինձ նման մարդու մոտ ես ծարայում։ Չիշտ է աղաջան, պարկ ես աստված։ Պարկ ես աստված, պարկ ես աստված, պարկ։ Այ որ ինձ լսես, Սիմոն ջան, ժամանակին վեր կենաս, ժամանակին։ Սիմոն։ Ինչ եղավ ես տղանը։ Սիմոն, պարկը չատ լինի դեր աստված, որ ինձ թատոսանց մատոսի դուրը ծույս տվեց, իրով սուրպ աստացան։ Սիմոն, ես գոհ եմ կեզ անենց աստվածի, գոհ եմ, շատ գոհ եմ։ Այդ տղա ախր արևը թեքվեց է։ Աղայս արևն էլ թող չթեքվի, թող երկար, երկար մնա աստվածի։ Սիմոն, դրա ժամանակը չէ այդ տնակ։ Աղայս տուն էլ շեն մնա, ով սուր, չեք չեք երկար։ Բայ, այդ տղա արտը մնաց, արտը։ Արտը հնձենք, ծորենը կարսենք, տանենք, ճաղած, ալուրը մաղենք, սելով բերենք, սելից իջեցնենք, հացը թխենք, նստենք, ուտենք։ Սպասիր, Սիմոն, Սիմոն! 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 Կշտացար։ Բավոնց աղաջա։ Հեվեր կալ։ Հիմա աղաջան։ Վերկաց ասում եմ։ Հեսա։ Հիմա, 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 հիմ
աղաց գործ են տես։ Ինչ է աղաց են։ Այդպես են գործանում այդ տղա, այդպես են աշխատում։ Բա ոնց։ Ոնց, ոնց, այսպես, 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 այսպես գործ կանեն, դյա։ Ապրես, դե գործարա, գործարա, ես գնամ ջուրը մտնեմ մի քիչ հովանամ։ Համուսը շոր ես տարավ, հասիր, Սիմոն շու տարավ! Աղա ջան, բա արդը չէ հնձեն? Բան չկա, Սիմոն, բան չկա, շոր ես, մրսեցի շու տարավ, շուտ! Աչքի ծուրը։ Պեսա ջան, չկա, թուք ես դես է հրկողի։ Դեր էլ բարկանում է, ոտ է ապանի թերիք է, բասիր այմար, սպասիր ինչ բարկանալ, թողքորի գնա աչկիցս։ Գնա բարիտ, գնա։ Ուր գնա։ Գնա մի ոչ խար մորդի, ոչ խար։ Ասմա գնա ոչ խար մորդի, ոչ խար։ Գնա Բորը որ կպատահի։ Աբրի արևըտ պեսա ճանարի։ Որխյալ լինես մաթոսարի։ Մի բանտվ է կարտեմ։ Սարել. Ինչ եմ արել որ, դու չասիր, որը պատահի մորդի, ես էլ եկա բոլորն էլ պատահեցին, չմորդեի։ Վայ քո տունը քանդվի, որ իմ տունը քանդեցիրա, վայ քո վիզը ծրվի։ Հետ ինչ է պատահել, պեսա ջան, ինչ ես բարկացել մաթոսաղա։ Ով եք ես բարկացրել, օրհնած։ Մի բարկանա, որ
Adamı ne var ki? Var! Ne var ki? Անորենի հետ իմ պայմանը մինչև կկվի ձենազելներ չէ։ Հա, համա ես աշնան կեսին ինչ կկու, որ տեղից։ Կթել եմ, կուկու։ Կուկու։ Ոնց որ կկուն կանչեց։ Չէ։ Ես աշնան ծրտին ինչ կկու աղաջան։ Չէ, Սիմոն ջան, կկույա, կկու։ Յա։ Դե, Սիմոն ջան, կկուն կանչեց, մեր պայմանը լրացավ։ Հիմի, Սիմոն ջան, գնան գեղը, ռոճիկը տամ ու գնաս բարով ապրես։ Շնորհակալ եմ աղաջան, ես միշտ ասել եմ, որ ես նման աղի մոտ ես կտուն էլ հոգի հանեց։ Այդահետո՞ւր։ Ես դրա պիտի սպանը։ Սպասի, Սիմոն, Սիմոն, սպասի։ Սպասի, չէ, լսի։ Չէ պիտի սպանը։ Կկվի միս ուտելու բան չի մի սպանի։ Ինչ անեմ, պիտի սպանեմ, չէ։ Սպասի, այդ տղա։ Չէ։ Կկու սպանելը մեղք է, մեղք։ Fight for this country, fight, Simon! Ջան, ուզում ես էլի աշատեմ։ Չէ։ Բարկանում եմ։ Կկարծի թե ես աշխարը խեղճ ու անճար մանասներով է լցված։
թողիշի Սիմոնին էլ, ինձ էլ։